Horizon շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Լրանում է Սումգայիթյան ջարդերի 33-րդ տարելիցը։ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ին ադրբեջանական իշխանությունների հրահրման եւ իրավապահ մարմինների ամենաթողության հետևանքով Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում իրականացվեցին հայերի դեմ կանխավ ծրագրված զանգվածային ջարդեր։ Սպանվեցին հարյուրավոր հայեր, այդ թվում կանայք, երեխաներ եւ ծերեր, իսկ հազարավոր հայեր բռնի տեղահանվեցին։ Այս կապակցությամբ հայտարարություն է տարածել արտաքին գործերի նախարարությունը։ Նման ոչրագործությունների աներկբա արդարացումը, խրախուսվող հակահայկական հռետորաբանությունը, հայերին սպանելու համար մարդասպանների հերոսացումը, իրենց արտացոլում ստացան Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, ուժի կիրառման միջոցով հանգուցալուծելուն ուղված ադրբեջանական իշխանությունների ջանքերում։ Նախորդ տարի սեպտեմբերի 27-ին Արցախի եւ նրա ժողովրդի դեմ ադրբեջանի կողմից սանձազերծված լայնածավալ պատերազմը ուղեկցվեց հայկական ինքնության դեմ նմանօրինակ հանցագործություններով։ Այն տարբերությամբ, որ խաղաղ բնակչության սպանությունները իրականացվում էին ոչ թե վերահսկվող ամբոխի, այլ ադրբեջանական զինված ուժերի զինծառայողների կողմից եւ ի ցույց էին դրվում համացանցում։ Այսօր հարգանքի տուրք մատուցելով Սումգայիթի հայկական ջարդերի անմեղ զոհերին եւս մեկ անգամ ընդգծում ենք իրենց պատմական հայրենիքում ազատ, անկախ եւ արժանապատիվ կյանքով ապրելու Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ համայն հայության հաստատակամությունը։ Նշված է հաղորդագրության մեջ։ Կառավարական պատվիրակությունը այսօր հարգանքի տուրք է մատուցել Սումգայիթի ոչրագործության զոհերի հիշատակին։ Ազգային ժողովի շենքի հարակից տարածքում այս գիշեր եւս շարունակել են մնալ հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչների տեղադրած վրանները։ Մեր նկարահանող խումբը այս պահին Բաղրամյան պողոտայում է, Վահագն Հակոբյանը դարձյալ կապի մեջ է։ Վահագն, ինչ է կատարվում։ Քրիստինե, նախ ասեմ, որ ընդհանուր առմամբ գիշերը Բաղրամյան պողոտայի այս հատվածում անցել է առանց միջադեպերի, ինչպես նշեցիր, վրանները շարունակում են այստեղ տեղադրված մնալ, այստեղ են վառարանները, եւ որևէ փոփոխություն ըստ էության այդ առումով այստեղ չի կատարվել, ավելի ուշ այստեղ նախատեսված է հերթական հանդրահավաքը, եւ իմ թիկունքում կարծում եմ արդեն տեսնում եք համապատասխան կոնստրուկցիաներով բեմահարթակը հավաքվում, եւ ըստ երևույթին այս բեմահարթակը այսօրվա հանդրահավաքի համար է նախատեսված։ Ոստիկանությունը շարունակում է այստեղ ծառայություն իրականացնել ազգային ժողովի շրջակայքում։ Պետք է նկատեմ, սակայն, որ եթե նախորդ առաջի օրերին Փակիր նաև Դեմիրճան փողոցը, արդեն այսօր Բաղրամյան պողոտա գալիս, նկատեցի, որ Դեմիրճան փողոցն արդեն բաց է, իսկ Բաղրամյան պողոտայի այս հատվածը արդեն ոչ թե աղբամաններով է փակ, այլ ճանապարհային ոստիկանությունը եւ բարեկային ծառայություն իրականացնողներն են իրենց մեքենաներով ապահովում այս ճանապարհահատվածի փակ լինելը։ Ընդհանուր առմամբ իրավիճակը այս պահի դրությամբ այսպիսին է, եւ ինչպես արդեն նշեցի, որևէ միջադեպ այս պահի դրությամբ էլ մինչ այս պահն էլ այստեղ չի գրանցվել։ Այս պահին այսքանը, Քրիստինե։ Շնորհակալություն, Վահագն, ես հիշեցնեմ, հաղորդում էր Վահագն Հակոբյանը, ում հետ մենք կմիանանք պարբերաբար։ Ներքաղաքական ու հասարակական տիրույթում ընթացող խմորումների շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ։ Ներկայացնում ենք հատված հեռանկարից, հարցազրույցը ամբողջությամբ հասանելի է shantnews.am կայքում։ Ինչ են ինձ հարցնում մարդիկ փողոցում, հա, նրանք
հարցնում են Փաշինյանը կմնա թե չի մնա։ Ասում եմ, դա է կարևոր, ամենակարևոր հարցը։ Մենք պատերազմ ենք պարտվել, այդքան զոհեր ունենք, դժվարություններ ունենք, ինչու՞ դա չեք հարցնում, ինչու՞ եք հարցնում, թե ով որ աթոռին է նստելու։ Դե կարծում եմ, որտեղ բոլոր դեպքերում հանրային մտածողության մեջ կա դեռ, որ պետք է գա փրկիչ, կամ պետք է մնա ինչ-որ մի փրկիչ, որը կդարձնի մեր կյանք երջանիկ և լուսավոր։ Եվ իհարկե այստեղ զգացվում է բոլոր դեպքերում այս տարիների կրթության և մշակույթի հանդեպ վերաբերմունքը։ Վերջ-վերջով հորիզոն է բացում կրթությունը և մշակույթը։ Եթե նրանք կատեսված են, եթե կրթությունը զուտ ձևական բնույթ է կրում, իսկ մշակույթը ընկալվում է զուտ որպես ժամանց, մենք ունենում ենք նման հասարակական պահանջ, ոչ թե ինչ է լինելու, ինչպես է լինելու մեր ապագան և մենք ինչ դերակատարում կունենանք այդ ապագա կերտելու մեջ, այլ ով է գալու և մեր փոխարեն լուծի այդ բոլոր հարցերը։ Մեծամասնության մասին ասում են քաղաքական գործիչները, ասում են ժողովուրդը միշտ ճիշտ է, իսկ առևտրականները ասում են հաճախորդը միշտ ճիշտ է։ Արդյոք դա այդպես է, ասենք 7.5 միլիարդ մարդ հիմա ասում է, որ երկրագունդը տափակ է, իսկ մի հոգի ասում է, որ երկրագունդը կլոր է, հնարավոր տարբերակ է, այսպես ասած։ Լավ օրինակ բերեցիք, որտեղ իսկապես պատմությունը այդպես է եղել, մի հոգի ասել է, որ երկրագունդը կլոր է, հետո մի հոգի ասել է, որ ոչ թե արևն է պտտվում երկրագունդի շուրջ, այլ երկրագունդը։ Երբեք իմաստության տեսակետից, գիտելիքի տեսակետից, առավել ևս մշակույթի և արվեստի ասպարեզում, մեծամասնություն երբեք որևէ հարց չի կարող լուծել, միշտ լինում են առաջնորդներ, անհատներ, որոնք տանում են առաջ։ Հենց որ այդ առաջնորդը կամ նա, ով որ համենայն դեպս հավակնում է այդ դիրքը զբաղացնելու, սկսում է աշխատել դուր գալով այդ մեծամասնությանը, կամ դոփում են տեղում, կամ պարզապես հետընթաց է ապրում հասարակությունը։ Այսինքն քաղաքական ուժերը, քանի որ պիտի ընտրվել, կամ եսիմ այդպիսի բաներ կան նրանց համար, նրանց համար քանակը կարևոր է, իսկ մենք պետք է աշխատենք որակի վրա, ինչպես։ Չէ, քաղաքական ուժերն էլ պետք է աշխատեն որակի վրա, ընտրվելը դա մի էտապ է, բերեմ թատերական սկզբունք, գալիս է հանդիսատեսը, նստում է, ես իրեն պետք է գրավեմ, հետաքրեմ և նոր ասեմ են ինչ, որ ես ուզում եմ, եթե ես մի անգամից սկսեմ դա անել, գուցե դա մի անգամից չընկալվի։ Ընտրությունը շատ կարևոր պահ է, իսկապես պետք է շահել մեծամասնության ձայները, որպեսզի կարողանաս ինչ-որ բան կատարես, բայց ինչ-որ բան կատարես, գուցե նաև այնպիսի բաներ, որ դուր չգա այդ մեծամասնության։ Վերջ-վերջով բարեփոխումները միշտ ընդունվել են շատ ցավագին։ Մեր համար և այստեղ երևի պրիորիտետների հարց է, թե հասարակությունը ում է ընտրում որպես առաջնորդ, հա։ Այդ տեսակետից իհարկե մեր համար երբևիցե քանակը չպետք է լինի չափորոշիչ, մենք ընդհանրապես դրան չպետք է նայենք, մենք պատրաստ պետք է լինենք, որ կքարկոցվենք, որ կանիցվենք, որ ինչ ասես կասեն մեզ, ինչ պիտակ ասես կկպցնեն, բայց եթե դու գիտես որոշակի ճշմարտություն, համենայն դեպս, որը դու գիտես, որը քո համար է ճշմարտություն և գիտես, որ դա կբերի բարիք, դու պետք է դա տանես անկախ նրանից, թե քո հանդեպ ինչ վերաբերմու։ Միացյալ Նահանգների ազգային հետախուզության տնօրենի գրասենյակը հրապարակել է 2018 թվականին Ստամբուլում Ջամալ Խաշոգջիի սպանության մասին զեկույցը, որում նշվում է, որ լրագրողի ձերբակալման կամ սպանության գործողությունը անձամբ հավանություն է տվել, հավանություն է արժանացել Սաուդյան Արաբիայի գահաշարան Գարքայազն Մուհամեդ բեն Սալմանի կողմից։ Հետախուզությունում կարծում եմ, որ երկրում որոշումների ընդունման նկատմամբ վերահսկողության մակարդակը այնքան բարձր է, որ նման գործողությունները չէին կարող իրականացվել առանց Արքայազնի հավանության։ Զեկույցում նշվում է, որ Սաուդցի պաշտոնյաները նախապես ծրագրել են գործողությունը, բերված է 21 հոգուց բաղկացած ցուցակ, որոնց Միացյալ Նահանգները կասկածում է Խաշղջիի սպանության մեջ։ Հետախուզության զեկույցի հրապարակումից հետո Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ ամերիկյան վարչակազմը վիզային պատժամիջոցներ է սահմանել Սաուդ
Սաուդյան Արաբիայի 76 քաղաքացու նկատմամբ։ Իրենց հերթին Սաուդյան Արաբիայի իշխանությունները հերքել են լրագրողի իշխանությանը թակավորության ղեկավարության մասնակցության վերաբերյալ Միացյալ Նահանգների հետախուզության զեկույցի եզրակացությունները։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Իրանին խորհուրդ է տվել զգույշ լինել։ Միացյալ Նահանգների նախագահը լրագրողների այն հարցին, թե ինչ ուղերձ է ուղարկել Իրանին Սիրիայի Միացյալ Նահանգների ավիահարվածներով պատասխանելը։ Դուք չեք կարող գործել անպատիժ։ Զգույշ եղեք, հիշեցնենք, որ Միացյալ Նահանգների նախագահի հրամանով ամերիկյան զինուժը ավիահարվածներ էր հասցրել Սիրիայում Իրանամեջ Շիա Մահմեդական խմբավորումների կողմից օգտագործվող ենթակառուցվածքների։ Իրանի իշխանությունները Սիրիայի ուղղությամբ Միացյալ Նահանգների կողմից հարվածները որակել են ագրեսիայի և երկրի տարածքային ամբողջականության խախտում։ Իրանը հնարավորություն ունի 1 օրում սկսելու ուրանի մինչև 60% մակարդակի հարստացում։ Այս մասին հայտարարել է փոխնախագահ Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ղեկավար Ալի Ակբար Սալեհին։ Եթե դրվի հրաման, ապա առկա հնարավորություններով մենք կարող ենք սկսել դա 24 ժամվա ընթացքում, ասել է Սալեհին։ Վերջինս նշել է, որ Թեհրանը կես տարվա ընթացքում պետք է իրականացնի խորհրդարանի որոշումը տարվա ընթացքում 20% հարստացված 120 կիլոգրամ ուրան արտադրելու մասին, չնայած միջուկային գործարքի պայմանավորվածություններով թույլատրվում է ընդամենը 3.67% ոսի հարստացում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Իրանը սկսել է մետաղական ուրանի արտադրություն, որը կարող է օգտագործվել ատոմային ռումբի արտադրության համար։ Աշխարհում համավարակի սկզբից մինչ օրս COVID-19-ը հայտնաբերվել ավելի քան 114 միլիոն մարդու մոտ։ Հիվանդությունը հաղթահարել է 89 միլիոն մարդ, մահացել ավելի քան 2.53 միլիոնը։ Ակտիվ առակակիր է համարվում 21 միլիոն 900 հազար մարդ։ Չեխիան մեկ ամսում երկրորդ անգամ է երկարացնում արտակարգ դրության ռեժիմը։ Համաձայն երկրի կառավարության որոշման արտակարգ դրության ռեժիմը կգործի մինչև մարտի 28-ը։ Չեխիայի բնակիչների համար մարտի 1-ից կսահմանափակվի տեղաշարժը։ Կփակվեն մանկապարտեզները, տարրական դասարանների աշակերտների համար ուսուցումը կկազմակերպվի հեռավար։ Ոչ առաջնային նշանակության ապրանքների մի շարք խանութներ կփակվեն։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 283 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների շուրջ 7%-ը։ Այսպիսով հաստատված ընդհանուր դեպքերի թիվը հասել է 171793-ի։ 3 մահացել է կորոնավիրուսով 7 հիվանդ, մահվան դեպքերի ընդհանուր թիվը այս պահին 4003 է, որից 813 այլ հիվանդության պատճառով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 4481 հիվանդ։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։